Ողջույն, սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում մենք այս պահին գտնվում ենք Դվին Music Hall-ում, որտեղ արևային ոլորտի առաջատար Ecoville ընկերությունը նշում է իր 10-ամյա գործունեությունը։ Գործունեության 10 տարիներ, 10,000 հաճախորդ, 8500 տուն և ընտանիք, 1500 գործընկեր, ավելի քան 350 պրոֆեսիոնալ աշխատակիցներ։ Խորհրդանշական այս թվերով Հայաստանում վերականգնվող էներգիայի ոլորտի առաջատար Ecoville ընկերությունը նշում է տասնամյակը։ Բարի երեկո, հարգելի հյուրեր, բարի երեկո, Ecoville ընկերության արևային գործընկերներ։ 2015 թվականից նորարարություններ, կանաչ և կայուն ապագա ներդրող ընկերությունը այսօր էլ շարունակում է առաջարկել ժամանակակիցը, որակյալը և արդյունավետը, մարդկանց ուղղորդելով դեպի էներգիայի էկոլոգիապես մաքուր աղբյուրների օգտագործումը։ Սակայն Ecoville-ի ռազմավարությունն ուղղված է ոչ միայն Հայաստան բերել միջազգային լավագույն փորձն ու ապրանքանիշները, այլև տեղի և միջազգային շուկային ներկայացնել հայկական արտադրանքը, նշում է ընկերության հիմնադիր և խորհրդի նախագահ Տիգրան Օխանյանը։ Ոլորտը բավականին արագ է փոխվում և տեխնոլոգիապես, և ընդհանրապես զարգացումները։ Մենք նախատեսում ենք Հայաստանում ունենալ արդեն կից արտադրություն, կուտակիչների արտադրություն։ Խոսքը գնում է մի քանի ամսվա մասին, այլ ոչ տարիների, իսկ ավելի գլոբալ տեսանկյունից մեր նպատակն է նոր շուկաներ մտնել, նոր շուկաներ գրավել և այսպես ասած, մի բառով, որ պատրաստված է Հայաստանում սարքել բրենդ Հայաստանից դուրս և պատվով ներկայանալ աշխարհին։ Հաշվի առնելով նաև մեր աշխատանքը ոչ միայն նախագծեր իրականացնելու, այլ նաև կրթելու և տեղեկացնելու հասարակությանը արևային էներգետիկայի առավելությունների մասին, կարծում եմ, բավականին արդյունավետ 10 տարի ունեցանք։ Ecoville-ի գործունեությունը տարածվում է նաև Հայաստանի սահմաններից դուրս, Վրաստանում և Շվեյցարիայում։ Արդեն ունենք այլ շուկաներ, այլ երկրներ, որոնք ցանկի մեջ են, մոտ ժամանակներս, մինչև տարվա վերջ։ Ընկերությունը բնակելի, կոմերցիոն և արտադրական ձեռնարկությունների համար իրականացնում է հոսանքի, ֆոտովոլտային և արևային ջրատաքացման համակարգերի նախագծում, տեղադրում, տեղզննում, երաշխիքային և հետերաշխիքային սպասարկում, վահանակների լվացում, համակարգի ավտոմատացում և մոնիտորինգ։ Բացառիկ է նաև Ecoville-ի նոր թվային պրոդուկտը, որը թույլ կտա կիսվել արևի ուժով։ Ecoville-ի համահիմնադիր տնօրեն Վարդան Հովսեփյանը շեշտում է, որ վերականգնվող էներգիայի անցնելը խելամիտ որոշում է հատկապես հայաստանյան բնակլիմայական պայմանների դեպքում։ Մեր միջազգային գործընկերները մշտապես զարմանում են արևային օրերի քանակով և արևի ճառագայթման գործակցով Հայաստանի, չէ՞ որ մենք ունենք մարզեր, ունենք համայնքներ, որտեղ ընդհուպ մինչև 300 արևային օր կա տարվա կտրվածքով, իսկ նույն օրինակ Եվրոպայում 150-160 օրը համարվում է լավ ցուցանիշ։ Իսկ կարող եմ ասել, որ մեր բնակլիմայական պայմանները համաշխարհային մակարդակով առաջատարներից են և չօգտվել այս հնարավորությունից պարզապես սխալ կլինի։ Երբ որ մենք հանդիպում ենք, զրուցում ենք մեր գործընկերների հետ, թե ինչքան կարևոր է ինքնաբավ լինել էլեկտրաէներգիայի ստացման աղբյուրներից, հաշվի առնելով սահմանափակ ռեսուրսները մեր երկրի, ինչու ընտրելու մյուս հանգամանքը ֆինանսական խնայողությունների հնարավորությունը, իհարկե, որովհետև այսօր շատ խոսվում է արևի անվճար էներգիայի մասին և մշտապես մենք շատ մեծ շեշտ ենք դնում և մշտապես մեր գործընկերներին հուշում ենք, ինչքան էկոլոգիային է ինքը օգտակար արևային և ընդհանրապես վերականգնվող էներգետիկայի անցումը։ Նամանավանդ հիմա, երբ որ անընդհատ խոսվում է օդի աղտոտվածության մասին, իհարկե ոչ ամբողջական, բայց լուծումներից մեկը կարող է լինել նաև հենց արևային էներգետիկայի անցումը։ Արևային տեխնոլոգիաների ոլորտում նոր ստանդարտներ թելադրող Ecoville-ը իր հոբելյանական տասնամյակն ամփոփել է նաև հաճելի անակնկալներով, որոնցից ամենասպասվածը Skywheel Premium դասի էլեկտրամեքենայի, ինչպես նաև 50-ից ավել արժեքավոր նվերների խաղարկությունն էր։ Միջոցառմանը ներկայացված էին նաև «Արևի ուժը քո տեսախցիկով» ֆոտոմրցույթի լուսանկարները։ Մասնակիցները դիտեցին նաև ֆիլմ, որը պատմում էր ընկերության անցած ճանապարհի, հաղթանակների և կերտած ապագայի մասին։ Վստահ կարող եք դիմել արևային ոլորտի առաջատարին, զգալով արևի ուժը Էկովիլի հետ միասին։